Ողջույն ձեզ սիրանուշներ։ Այսօր Հայաստանում շատ ակտուալ է հնդկական մշակույթը եւ հնդկական ֆիլմերը։ Եվ ուշադրություն, Բոլիվուդը որոշել է իր լավագույն ֆիլմերից մեկը հենց Հայաստանում նկարել։ Եվ որպես հատուկ հյուր, իհարկե մենք ենք ամբողջ ընթացքին հետևելու ենք եւ նաեւ ձեզ ենք մասնակից դարձնելու։ Մնացեք մեզ հետ։ Հաջողությամբ ավարտեցինք հնդկական ֆիլմի նկարահանման առաջին հատվածը եւ վերջապես գտնվում ենք նկարահանման երկրորդ հրապարակում։ Վերջապես լոտոյի գովազդներում տեղադրում ենք հնդկական ֆիլմը։